Մարտի 6-ին Էջմիածնի Սուրբ Գայանևանքում Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը մասնակցեց Կիրակնորյա պատարագին, քարոզեց օրվա խորհրդի արտաքսման Կիրակի թեմայով եւ հանդիսապետեց հոգեհանգստյան արարողությունը։ Սահակ Սրբազանն իր ուրախությունը հայտնեց հայոցին ավուրց տաճարում գտնվելու եւ հավատացյալ ժողովրդի հետ հանդիպելու համար։ Անդրադառնալով անցած 2 տարիների մարտահրավերներին, որոնք համաճարակի, պատերազմի, սոցիալական եւ այլ դժվարությունների տեսքով կախվեցին հայ ժողովրդի գլխին, Սրբազանը շնորհակալության եւ երախտիքի խոսք ուղեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսին որպես հայոց հոգեվոր հոր։ Տեսանք, որ հայ ժողովրդի հոգին գանկունը եւ հայ ժողովրդի հոգին հայ արաքելական եկեղեցին է։ Եմ մենք երույեն նայեցանք եւ դեցինք Հայաստանից արաքելական եկեցին հայրենի հողին մեջ իրենց զարայությամբ, իրենց միապանությամբ, իրենց եպիսկոպոս, վարդապետ, քահանա, սարգավակներով միասին եւ ինչպես հոգեոր բանակը գազմելով մեր ասկի հոգեոր մտքերուն այսպես վազելուն նույնիսկ նահատակվելուն Եվ այդ բոլորը հարգավ թե գազմագերբուվեցավ Մայր աթորի Հովանիին ներքև նորին սուրբոցություն դեր քարայքին երկրորդ սրբազնակույն ամենայն հայոց կաթողիկոսի մեր հոգևոր պատերազմի սպարաբեդի կողմը ես ոստե որպես սոբադիարք իմ ողջույններս եղբայրական ողջույններս Եվ որդիական հավատարմությունս կհայտնեմ իրեն։ Սրբազանը նշեց, որ մեր եկեղեցու հիշատակի եւ տոնական օրերի շարքում յուրահատուկ է արտաքսման Կիրակին, քանի որ այն հիշեցումն է աշխարի բոլոր աղետների, անեցքների եւ մեղքի ծննդի։ Առանց մեղքին անդրադառնալու, սքալու, խորհելու եւ զղջալու չենք կարող երջանկություն գտնել, նշեց Սրբազան հայրը։ Աստված մարդուն ստեղծել է երջանիկ լինելու համար։ Իսկ երջանկությունը շիտակ ապրած կյանքն է։ Այս հարցերի մասին խոսեց Սրբազանը։ Մեղ կորզելու հիմնական պատճառը այն է, որ մենք ավարարված չենք։ Մեր կյանքով, մեզի դրվածներով, հարգավ թե մեզի չդրվածները ուզելը, անոնց ստելը միշտ մեղավոր չէ։ Այս պետք է հարցնեն նախյավ առաջ, բարի է թե չար է։ Աստծո կամքին համաձայն է, թե ոչ, որովհետև ճամփա գա, որ շիտակ երևի, բայց անոր վերջավորությունը մահ կդա։ Ուրեմն մենք ուշադիր լինենք այս բոլորին մեր կյանքին մեջ և պիտի հարցնենք մենք մեզի, թե ես ինչու համար անհանգիստ եմ։ Ինչ կմղե ինձի որոշ շարժուներ կատարելու եւ ինչու համար հավարարված չէ։ Անոր համար ես կգարծեմ, որ լավագույն աղոթը, որ հավատացյալ ու գրնա ընել, երեգոյան ժամերության այդ ամենն գարջ մաղթակն է, փառք ես Աստված, փառք ես հակս ամենայնի դեր, Սրբազանն անդրադարձավ դրախտի մասին մեր պատկերացումներին, խոսեց բնածների տեսքով մեզ այցելող օձին զսպելու եւ մեղքը մերցնելու կարեւորության մասին։ Մենք չենք գիտեր դակավին, թե այդ դրախտեն արդաքսվինը ինչ է, այդ դրախտը այս աշխարի մեջ որ գողն էր եւ զուտ նյութական վայրն ուներ անիկա, այլ հոգեոր վերերկն ուներ, որ մարդը մարմինին մեջ ինգավ, Մեր հոգիները, երբ որ մենք աշխարհ գուքանք, ուրտեղ են գուքա մեզի, այս բոլորը քաղնիկներ են, դակավին աստվածաշունչով մեզի բացադրված չեն, բայց մենք պետք է իմանանք, որ այս մարմնական կյանքը առանց գենացարի ուդուղեն ուտելու թիշպախտություն ունե մեզի անում։ Երիտասարդության օրերը շուտ կանցնին և հետո կսկսի հիվանդությունները։ Հոգնությունները, դարաբանքը, հետավապար մեղքի արդյունքը միայն թրախտեն վտարվել չէր, այլ նաև այս կյանքի, անասնական կյանքի օրենքներուն ենթարկվելներ։
Պատարագի ավարտին կատարվեց հոգեհանգստյան կարգ Ալեքսանդր Մանթաշյանի համար, հանդիսապետեց Սահակ Պատրիարքը։ Սուսաննա Պետրոսյան, Հարություն Դոլանյան, Եկեղեցական կյանք։